Եթերում Ստեփան Ավարնն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Այս թողարկման առաջին հատվածում մանրադառնանք Ստեփան Ավարնի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի հանձնարարականներից մեկին, այն է բացահայտել և հանրությանը ներկայացնել մեծանուն Ստեփան Ավարնցիներին։ Քաղաքապետարանի համապատասխան մասնագետները արդեն գործի են անցել կատարված ու կատարվելիք աշխատանքների մասին առաջարկվող տեսանյութում։ Ստեփան Ավարնը մշտապես եղել է արվեստի ու արհեստի քաղաք, պատկերացում կազմելու համար, թե որքան է քաղաքը կապված մշակույթի հետ, բավական է հիշել 88-ի աղետը, երբ քաղաքը բարի ամենաիրական իմաստով քաոսի մեջ էր, կային զոհեր ու վիրավորներ, գետնին էին հավասարվել հարյուրավոր կառույցներ։ Ստեփան Ավարնի ներկայիս Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի շենքից աղետը կանգուն էր թողել միայն կառույցի մի քանի պատը, և հենց այդ ավերակների մեջ քարերին հանդիսատեսներ նստած, իսկ այսպես կոչված բեմի փլված տարածքում հեյո կա ներկայացումներ։ Հեյ, ով գայտեղ, հեյ, գոլոմ մեկնում մեկը։ Ստեփան Ավարնը բազմաթիվ անուններ է տվել մշակույթի անվանի գործիչներ, որոնց անունները դեռ շատ սերունդներ են լսելու։ Ստեփան Ավարնից են սերվել Սոս Սարգսյանը, Հրաչ Աղափլանյանը, Արուս Ասրյանը, Ռուբեն Մամուլյանը, Ցոլակ և Մարտին Վարդազարյանները, Ալեքսանդր Աճեմյանը, Վիկտոր Բալայանը։ Այս ցանկը կարելի է երկար տվել։ Այսօր էլ մեծ հարց է, թե քանի մեծ անուններ են դաստիարակվում քաղաքի մշակութային օջախներում կամ հաճախում այն դպրոցը, որտեղ կրթություն է ստացել ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանը։ Ինչով ենք մենք ճանաչելի դառնում մեր մարդկանցով, նրանցով, ովքեր կարողանում են իրենց գիտելիքներով, իրենց շնորհով, իրենց տաղանդով այնպիսի հետք թողնել մեր պատմության մեջ, որ նա անպատճառ անհրաժեշտ է հիշատակել, անպատճառ անհրաժեշտ է ծանոթանալ, իմանալ։ Հաշվի առնելով վերոնշյալները և այն հանգամանքը, որ նշված մեծ անունների կողքին կան էլի անուններ, որոնք գուցե այս կամ այն պատճառով մնացել են Ստվերում, կամ Ստեփան Ավարնում քչերը գիտեն, որ այդ մարդիկ ծնվել ու մեծացել են Ստեփան Ավարնում, Ստեփան Ավարնի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը քաղաքապետարանի համապատասխան բաժնին ու ոչ միայն հանձնարարել է բացահայտել այդ անունները և ներկայացնել հասարակությանը։ Մենք բավականին աշխատանքներ ենք կատարել այդ ուղղությամբ ու արդեն մոտավորապես առայժմ դեռևս չի ավարտված, սակայն արդեն 70 ցուցակ է կազմվել, որտեղ ընդգրկված են շատ հանրաճանաչ մարդիկ։ Հիմա մենք արդեն սկսում ենք այդ մարդկանց մասին ծրագրել միջոցառումներ հանրությանը ներկայացնելու համար։ Մշակույթի պալատում պետք է առանձնացնենք սրահ, որտեղ կփակցվեն նրանց լուսանկարները իրենց մասին պատմող փոքրիկ նյութերով։ Միգուցե այդ ժամանակ մենք կկազմակերպենք նաև հենց բացման արարողություն, այդպես եմ կարծում, որ հանրությունը տեսնի, թե մեր հողից, մեր հողի արգանդից ինչ մարդիկ ենք մենք տվել մեր հայոց աշխարհին և ընդհանրապես աշխարհին։ Նշվածը ներկայանալի իրականացնելու համար միջոցառումների խորագիր էլ կա անդրադարձ ակունքներին։ Այս խորագրով արդեն մի շարք միջոցառումներ են տեղի ունեցել։ Նկարիչ քանդակագործ Սահակ Սահակյանի աշխատանքների թանգարանի բացումը հենց այս նախաձեռնության շրջանակներում էր։ Եվս մեկ միջոցառում է տեղի ունեցել, որով քաղաքի մշակութային օջախները մեծարել են քաղաքական գործիչ Ավետիք Սահակյանին։ Բացի միջոցառումներով անվանի մարդկանց անդրադառնալը, արդեն երկու գիրք է հրատարակվել, որոնք բացառապես պատմում են մեծանուն Ստեփան Ավարնցիների մասին։ Հեղինակը Յակով Խաչիկյանն է, ով փիլիսոփայական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր է, կրկին Ստեփան Ավարնցի։ Ոչ միայն կարևորվում է նրանով, որ գրքում հանրաճանաչ մարդիկ են, այլ գրքի նախաբանն ամբողջ պատմում է Ջալալուղլու պատմության, Ջալալուղլու ավանդույթների, Ջալալուղլու կենցաղային իրերի մասին պատմող, բավականին Ջալալուղլու պատմության մասին և Ստեփան Ավարնի նյութեր կան այս գրքում։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի հովանավորությամբ ևս մեկ գիրք է հրատարակվել, որն էլ պատմում է քաղաքի մասին։ Սրանով էլ տեղական իշխանությունը փորձում է հյուրերին Ստեփան Ավարնը առավել ճանաչելի դարձնել։ Մենք Ստեփան Ավարնը այդպես ավելի տեսանելի, ավելի ճանաչելի դարձնելու համար նաև քաղաքապետ Ղարաքեշյանի հովանավորությամբ գիրք պատրաստեցինք Ստեփան Ավարնի մասին պատմող, Ստեփան Ավարնի տեսարժան վայրերը, Ստեփան Ավարնի այն պատմական մշակութային վայրերը, որտեղ կարող է հանգստացողը, տուրիստը և ընդհանրապես իր բնությունը սիրող մարդը կարող է գնալ, ծանոթանալ, տեսնել, և սա նույնպես ճանաչողական նշանակություն ունի։
ոչ միայն Ստեփանավանցու, այլև տուրիստի, դրսի մարդու, հայ քաղաքացու համար։ Ստեփանավանի քաղաքապետի խորհրդական Մելանիա Ղազարյանի խոսքով այս աշխատանքները հայրենասիրական աշխատանքներ են։ Յուրաքանչյուրը, ով առավել լավ իմանա իր քաղաքի պատմությունն ու այդտեղ ծնունդարած մեծերին, առավել կկապվի ու կսիրի իր բնորանը։ Մտած սերնդի մեջ ծերմանենք այդ զգացումները, որպեսի այսօր մենք այսքան խոսում ենք արտագաղթի մասին, նաև սա դառնա մի կրվան, որ իրենց բնորանից չկտրվեն, սիրեն իրենց բնաշխարը, սիրեն իրենց քաղաքը, իրենց մարդկանց։ Սարգիս Գոքորյան, Ստեփանավան Նյուս։ Շարունակում ենք Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում տեղի է ունեցել կարևոր է առաջին 1000 օրը խորագրով իրազեկման միջոցառումը, որը կազմակերպում են ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը եւ World Vision Հայաստանը, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից ֆինանսավորվող մանուկների եւ վաղ տարիքի երեխաների առողջության եւ սնուցման բարելավում ծրագրի շրջանակներում։ Իրազեկման միջոցառման նպատակն է տեղեկացնել երիտասարդ եւ ապագա ծնողներին կրծքով սնուցման, վաղ տարիքի երեխաների հավելյալ սնուցման եւ գրագետ խնամքի սկզբունքների մասին, ինչպես նաեւ նպաստել երեխաների առողջ սնուցման եւ պատշաճ խնամքի ձևավորմանը։ Միջոցառմանը մասնակցում էին տարածաշրջանի համայնքների բնակիչներ, այդ թվում ուսանողներ, ներկայացուցիչներ դպրոցներից, մանկապարտեզներից եւ բժշկական հաստատություններից։ Կյանքի առաջին 1000 օրերը ներարգանդային կյանքի 9 ամիսը եւ կյանքի առաջին 2 տարին կանխորոշում են մանկան առողջ ապագան, այդ տարիներին աճ և զարգացման տեսանկյունից կորցրածը հնարավոր չէ հետագայում վերականգնել, անգամ լավագույն սնուցման և խնամքի պարագայում։ Վաղ մանկության շրջանում երեխաների կերակրման ճիշտ գործելակերպը և մինչև 6 ամիս բացառապես կրծքով սնուցումը, ժամանակին հավելյալ սնուցման կազմակերպումը, կրծքով հնարավորինս երկար կերակրումը, վաղ մանկության զարգացման, մանկական հիվանդության և մահացության իջեցման կարևորագույն նախադրյալներն են, համոզված են միջոցառման նախաձեռնողները։ Կարևոր է կյանքի 1000 օրը իրազեկման միջոցառման ընթացքում ներկաներին ողջունեցին ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի և World Vision Հայաստանի ներկայացուցիչները։ Ներկա էր նաև բժիշկ մանկաբույժ Նանե Մնացականյանը, ով հանգամանորեն ուսանելի օրինակների վրա հիմնվելով ներկայացրեց կարևոր է առաջին 1000 օրը դասախոսությունը։ Միջոցառման երկրորդ հատվածում երիտասարդ ծնողները մասնակցեցին ինտերակտիվ խաղին, իսկ ընթացքում հանդես էին գալիս նաև Ստեփանավանի մշակութային օջախների ներկայացուցիչները։ Թվականին մեկնարկած այս ծրագիրը կավարտվի մինչև 2016 թվականի հունիս։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Հիմա կրկին մշակութային թեմաներ, փառատոն, որը համախմբում է Լոռու մարզի մշակութային օջախների ներկայացուցիչներին, ամենամյա այս իրադարձությանը այս տարի ևս մասնակցություն ուներ Ստեփանավանը, մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի կողմից արդեն ավանդական դարձած ազգային նվագարանների ժողովրդական երգի «Պարի ասմունքի» փառատոնը կազմակերպվում է պետական աջակցություն մշակութային միջոցառումներին ծրագրի շրջանակներում։ Նպատակը ժողովրդական ավանդույթների ու արվեստի պահպանումն է։ Փառատոնին լավագույնս ներկայացված էր նաև Ստեփանավանը, մասնակցում էին քաղաքի գրեթե բոլոր մշակութային օջախները։ Շատ կարևորում եմ տվյալ փառատոնի անցկացումը, քանի որ դա նպաստում է ընդհանրապես մշակույթի զարգացմանը եւ ամեն տարի մենք բավականին մեծ խմբով ենք ելույթ ունենում, գրեթե բոլոր մշակութային օջախները այսօր Ստեփանավանի մասնակցում են այս փառատոնին։ Շատ կարևոր է, որ մեր երիտասարդությունը, մեր սաները իմանան հայկական երգու պարը Սայատնովան Կոմիտասը, առանց որի հայ ազգը չի կարող գոյատևել։ Փառատոնին Ստեփանավանի մշակութային օջախների մասնակցությանը աջակցել է Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Մրցանակային տեղերի մասին դեռևս տեղեկություններ չկան, սպասվում է գալահամերգ, որի ընթացքում հաղթողները Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից կարժանանան պատվոգրերի եւ հուշանվերների։ Սարգիս Գոքորյան, Լիլիթ Յոլչյան, Ստեփանավան Նյուս։ Վերադառնանք Ստեփանավան, քաղաքը թատրոն ներկայումս չունի, բայց թատերասեր հասարակությունը ետ չի մնում ներկայացումներից։ Այս շաբաթ Ստեփանավանում բեմադրվել է ամենայն հայոց բանաստեղծի Անուշը։
Յարապ խմեց, յարապ հովցավ, վարված սիրտ էին յարի, յարապ հովցավ, յարապ անցավ, անքուն ցավը ջիգարի։ Հովհանես Թումանյանի Անուշը Ստեփանավանում էր պետական կամերային երաժշտական թատրոնի Անուշ ներկայացումը համախմբել էր թատերասեր ստեփանավանցիներին, Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատը մարդաշատ էր, ստեփանավանցիները ներկայացումը մեծ ոգևորությամբ ընդունեցին։ Ներկայացման ռեժիսորը Դավիթ Հակոբյանն է, Թումանյանի Անուշը հայտնի է որպես պոեմ, հետո նաև օպերա, իսկ որպես ներկայացում բեմադրվում է հենց պետական կամերային երաժշտական թատրոնի կողմից, այն հագեցած է երաժշտական հատվածներով, ներկայացումը համեմված է նաև պարային համարներով։ Անուշը Ստեփանավանում լավ ընդունվեց, հավանաբար նաև այն պատճառով, որ մեծ լորեցու գործն է, որի զարգացումները դժվար թե լինի մեկը, որ չիմանա։ Թատերասերները ներկայացումը մի տեսակ հպարտությամբ էին դիտում, իսկ ավարտին չէին դադարում հոտնկայս ծափահարությունները։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Շեղվելով մշակութային իրադարձություններից, տեղեկացնենք, որ Ստեփանավանի մի շարք փողոցներում արդեն ավարտվել են փոսային նորոգման աշխատանքները, ճանապարհներին վերածվել են անխափան երթևեկությանը խանգարող փոսերն ու խնդիրները։ Հիշեցնենք, որ անցած շաբաթ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը հանձնարարել էր օր առաջ ավարտել աշխատանքները, որպեսզի եղանակը չխանգարի։ Եվ վերջում տեղեկացնենք, որ Ստեփանավան Նյուս հաղորդաշարը մի շարք դրական գնահատականների է արժանացել, հաղորդման Անդրանիկ թողարկմանը անդրադարձել են Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքեջն ու Լոռու մարզային դրատվական Լոռի Նյուս կայքը, որոնք շնորհավորելով մեկնարկի կապակցությամբ ներկայացրել են հաղորդաշարի ստեղծման պատմությունը։ Դե ինչ, այսքանը Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներին կարող եք ծանոթանալ նաև stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքեջից։ Սա անցած շաբաթվա Ստեփանավանն էր, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։